ծրագրի հիմնական նպատակն է մի քանի ոլորտներում, ի սկզբանե ծրագրել են 3 ոլորտներ՝ արդարադատություն, կրթություն և բիզնես, ուժեղացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կարողությունները, որպեսզի կարողանան կառուցողական երկխոսություն իրականացնել համապատասխան պատկան մարմինների հետ և խնդիրները ներքևից անելով դրանք դարձնեն հանրային քաղաքականություններ, համատեղ և արդեն ձևավորեն հայեցակարգեր, միջոցառումների ծրագրեր և օգնեն դրանց իրականացման։ Ինչպես նշեցի, սկզբանե 3 ոլորտ էր որոշվել, բայց Եվրոմիության հետ քննարկումների արդյունքում որոշվեց, որ ոլորտների թիվը մի քիչ մեծացվի և դարձվի 9, այդ պատճառով մենք նաև ուզում ենք ձեզ հետ հանդիպել, որպեսի նաև տեսնենք այդ հնարավորությունը, արդյոք այդ կարիքը դուք տեսնում եք, որպեսի այդ ոլորտներից մեկը լինի սոցիալական ոլորտը։ Մեր սոցիալական պաշտպանության ոլորտում մենք ունենք 1.200.000 ուղղակի շահառու քաղաքացի, 1.200.000-ը ուղղակի շահառու է բնակության 40%-ը։ Հետևաբար խնդիրները, հարցերը շատ են լինելու, կան տարաբնույթ են, դրա համար այս ուղղությամբ մեր ոլորտում մենք ողջունում ենք, հա, այն ծրագիրը, որ նախատեսվում է իրականացնել, մեր պատրաստակամությունը միանշանակ է իրական համագործակցության, որպեսզի մենք ոչ թե ծրագիր անենք ծրագիր անելու համար, հա, մենք էլ ցանկություն չունենք, այլ իրականացնենք ծրագիր, կարողանանք ունենանք արդյունքներ, նաև ինստիտուցիոնալացնել, համակարգեր ձևավորենք, որ ծրագիրն ավարտի, այդ համակարգերը աշխատեն։